Ըստ Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի, կազմակերպության դուծարման, արտադրության ծավալների եւ կամ տնտեսական եւ կամ տեխնոլոգիական եւ կամ աշխատանքի կազմակերպման պայմանների փոփոխման եւ կամ արտադրական անհրաժեշտության պայմանավորված աշխատողների քանակի եւ կամ հաստիկների կրճատման, աշխատողի նախկին աշխատանքում վերականգնելու հիմքերով աշխատանքային պայմանագիր լուծելու դեպքում, գործատուն աշխատողին վճարում է արձակման նպաստ նրա 1 ամսվա միջին աշխատավարձի չափով։ Աշխատողից զբաղեցրած պաշտոնին կամ կատարած աշխատանքին չհամապատասխանելու, աշխատողը երկարատև անաշխատունակության, գենսաթոշակային տարիքը լրանալու, աշխատանքի էական պայմանները փոփոխվելու հիմքերով աշխատանքային պայմանագիրը լուծելու դեպքում, գործատուն, հաշվի առնելով տվյալ գործատուի մոտ աշխատողի անցումի մեջ աշխատանքային ստաժը, աշխատողին վճարում է արձակման նպաստ։ Առաջին, մինչև 1 տարի աշխատելու դեպքում 10 աշխատանքային օրվա միջին օրական աշխատավարձի չափով։ Երկրորդ, 1-ից մինչև 5 տարի աշխատելու դեպքում 25 աշխատանքային օրվա միջին օրական աշխատավարձի չափով։ Երրորդ, 5-ից մինչև 10 տարի աշխատելու դեպքում 30 աշխատանքային օրվա միջին օրական աշխատավարձի չափով։ Չորրորդ, 10-ից մինչև 15 տարի աշխատելու դեպքում 35 աշխատանքային օրվա միջին օրական աշխատավարձի չափով։ Հինգերորդ, 15 տարի եւ ավելի աշխատելու դեպքում 44 աշխատանքային օրվա միջին օրական աշխատավարձի չափով։ Համատեղությամբ աշխատողի աշխատանքային պայմանագիրը եւ ժամանակավոր աշխատանքային պայմանագիրը լուծելու դեպքում աշխատողին արձակման նպաստ չի վճարվում։